Ապրիլի 25-ին մեր նկարահանող խումբը Տավուշի մարզի Վարագավան գյուղում էր։ Մայրաքաղաքից 186 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սահմանամերձ գյուղը մինչ 1978 թվականը կոչվել է Հախում։ Վերանվանվել է գյուղից ոչ հեռու Լեռան լանջին գտնվող նոր Վարագավանքի անունով։ Բերդ քաղաքի և տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Արամ Քահանամիրզոյանի և սարկավագների առաջնորդությամբ Վարագավանքում էին Բերդի եկեղեցասեր երիտասարդաց միության անդամները։ Եկել էին իրենց ուխտը նորոգելու և աղոթելու ցեղասպանության նահատակների հոգիների հանգստության համար։ Երիտասարդները որոշել էին ուխտագնացության ընթացքում մաքրել ու բարեկարգել Վարագավանքի վանական համալիրը։ Վանքը կառուցել են Նորբերտի Կյուրիկյան իշխաններ Դավիթ II-ն ու նրա որդի Վասակը 1238-ից 1641 թվականներին Քրիստոսի խաչապայտի մասունքը հոգևոր այս կենտրոնում է պահվել։ Այդ պատճառով է Լանապատը վերանվանվել է Նոր Վարագավանք։ Բազմիցս կողոպտվել է լքվել, սակայն կիսավեր եկեղեցական համալիրը ամենևին չի կորցրել իր շուքն ու խորհրդավորությունը։ Հոգևոր կյանքն այստեղ աշխուժացել է 2004 թվականից, երբ Տավուշ Հայրենակցական Միությունը Վարագա Սուրբ Խաչիտոնը հրճակել է պատմական Տավուշի ուխտի օր։ Ամեն տարի այդ օրը Գարեգին II ամենայն հայոց հայրապետի տնօրինությամբ և օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից այստեղ է բերվում Փրկչի խաչապայտի մասունքը։ Յուրաքանչյուր քար այստեղ զորություն ունի, միջավայրը զորություն ունի, որովհետև Աստծո ներկայությունը այստեղ ավելի զգալի է, և երիտասարդը մտնելով վանք ինքը զգում է այդ զորությունը և այդ խորհրդավորությունը, և ինքը հասկանում է, որ այս վանքը կառուցող նախնիների սերունդն է։ Վանքը մշտապես տեղացիների ուշադրության կենտրոնում է, գյուղի դպրոցի աշակերտները պարբերաբար մաքրում են եկեղեցին, այս անգամ նրանց միացավ նաև մեր նկարահանող խումբը։ Կարևոր է, որ մենք հենց մենք երիտասարդներս պահենք և պահպանենք մեր մշակութային և հոգևոր արժեքները։ Վարագավանքը գտնվում է Մշակույթի նախարարության հուշարձանների պահպանության վարչության ենթակայության ներքո։ Բարերար Նորայր Խաչատրյանի և նախարարության միջև ձեռքբերված համաձայնության շնորհիվ այս տարվա մայիսից կսկսվեն պատմամշակութային հուշարձանի վերականգնման աշխատանքները։